Մարտի 11-ին մեծ պահքը հասնում է իր կեսին, դա էլ կոչվում է միջինք։ Եկեք պատրաստենք միջինքի գաթա։ Գոլ ջրի վրա ավելացնում ենք խմորիչ, շաքարավազ, բուսայուղ։ Լավ խառնելուց հետո ավելացնում ենք ալյուր։ Հունցում ենք ձեռքերով կամ ինձպես միքսերով։ Ստանալու ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր, որը թողնելու ենք հանգստանա մոտավորապես 1 ժամ։ Պատրաստենք միջուկը։ Շաքարավազի վրա ավելացնում ենք բուսայուղ, վանիլին եւ ալյուր։ Մի լավ խառնելուց հետո խորիզի վրա ավելացնում ենք քունջութի սերմեր, ընկույզ եւ խառը ջրեր։ Նորից ենք խառնում եւ վերջ պատրաստ է կարող ենք դնել մի կողմ։ Քանի որ ներսում դնելու եմ մետաղադրամ, այն ծածկում եմ փայլատի թեղով։ Ինչպես տեսնում եք, խմորը շատ լավ հասունացել է։ Բացում ենք ձեռքերով, լցնում ենք ստացված ամբողջ խորիզը, դնում մետաղադրամը եւ զգուշորեն կողքերից հավաքելով տալիս ենք գնդի ձև։ Շրջում ենք հակառակ կողմ, մի փոքր տափակացնում, անում ենք գեղեցիկ նախշեր, ձևավորում կտավատի եւ քունջութի սերմերով կամ այնպես ինչպես դուք եք ցանկանում։ Տեղափոխում ենք 200 աստիճան նախորոք տաքացված ջեռոց, թխում 25-ից 30 րոպե, իսկ վերջում վրան քսում շաքարաջուր։ Վերջ, դուք էլ փորձեք։